Yukom'a և Armenia TV'in ներկայացնում են։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտող, կրկին ձեր էկրաններին ես եմ, որպիսի վայելեք իմ փառահեղ և համեստ ներկայությունը, և որ սկսենք կողքի տաղավարների ռեյտինգով բոլորին հաղթած այն հաղորդումը, որը կոչվում է երկիր Դերասան ես, թե պարող ես, երկիր թե կարող ես, պատկանդող ես, թե շարող ես, երկիր թե կարող ես, ույս վարող ես, թե մարող ես, երկիր թե կարող ես, աշխատող թե ալարող ես, երկիր թե կարող ես, աբերող թե արարող ես, երկիր թե կարող ես, անձնվող թե պայքարող ես, երկիր թե կարող ես, ծանող ես, թե բարող ես, երկիր թե կարող ես, շատ լիներ տես, թե լարող ես, Երկիր թե կարող ես Երկիր թե կարող ես Երկիր Տեղեկացնենք, որ ընդհանուր եթերաշրջանի արդյունքներով եզրափակիչ հասած և հաղթած զույգը իր հանգիստն անցկացնելու է կարմիր ծովիապին։ Իսկ այսօր միմյանց հետ մրցելու են Գևորգ Մարտիրոսյան, Անաստասիա Բրուխտի, Լիլիթ Կարապետյան, Սերգեյ Գրիգորյան զույգերը։ Այսօր մեզ մոտ մրցում են շոու բիզնեսի նոր ներկայացուցիչները, ընդեմ ավելի նոր ներկայացուցիչների, դիմավորեք իրենց առաջին համատեղ կատարումը։ Շնորհակալություն
համարած դեն ստուդիոին եւ իհարկե ինչ երկիր թե կարող ես առանց մեր գործընկերոջ Goodies Burger House-ը համեղագույն բուրգերներ, սալատներ, պաստաներ, ինչպես նաեւ Angus բուրգերներ, հունական պիտա, հունական գիրոս, մի խոսքով հունական մակարդակ գնացեք, այցելեք, համտեսեք, բայց զգուշ կլինեք, մատերն էլ հետը չուտեք։ Հյուսիսային Պողոտա, ինչպես նաև Երևան Մոլ, Goodies Burger House, երբ ստամոքսդ քեզ ավելի շատ է սիրում։ Եվ հլը մի նայեք, ինչ պուշ հյուրերեն եք է, ինչ բարձր տրամադրություն տվեցին հենց ամենասկզբից, և սկսում ենք մենք իրանց հետ մեր առաջին փուլը, որը կոչվում է Դե Ասա։ Դե Ասա, այս փուլի ընթացքում թիմի մասնակիցներից մեկը կանգնում է այնպես, որ նրան տեսանելի լինեն էկրանին հայտնվող երկիշների կամ խմբերի անունները, իսկ մյուսը կանգնում է նրա դիմաց։ Կանգնած մասնակիցը փորձում է մտաբերել այնպիսի երգ, որը պատկանում է տվյալ երգչին կամ խմբի, երգումի այն։ Զուգահեռաբար մյուս մասնակիցը փորձում է կռահել, թե ում մասին է խոսքը։ Ամեն ճիշտ գուշակված անուն թիմին բերում է մեկ միավոր։ Յուրաքանչյուր մասնակցի տրվում է 60 վայրկյան ժամանակ բացատրելու և 60 վայրկյան անունը կռահելու համար։ Լիլիթը եւ Սերգեյը պատրաստ են արդեն։ Ես համոզված եմ, որ դուք ամբողջությամբ ընկալել եք, թե ինչ պետք է անեք 60 վայրկյան դուք ունեք այս փուլում, եթե չեք կարողանում գուշակել կամ հուշել, ասեք, հաջորդը ժամանակ խնայելու համար։ Գնացինք։ Կարաս էստեղ կամ։ Տարիներս անցան, մեր սերն ու արցունքները ուշ դարձան։ Երազները սանցան։ Միշտ իրա ձենով երկի, որ բանը։ Տորիները սանցան։ Հաջորդը։ Ձախարութին չի մացան։ Միլարվի, միլարվի։ Չեք հուշում, հետ ձեզ դեմ աշխատելու։ Քրիստինե Պեպելյան։ Հաշվում եմ, դուք եք հուշել, դուք եք մեղավոր, անցանք առաջ։ Սուտարա։ Չեմ հիշում ոչ մեկի երկերը։ Միլարվի, Դիմոթի Լատուրը դստալով չեմ հաշվում, բայց եթե հաշվում 10 վայրկյան մնաց։ Երկերս որ։ Երկերը չի։ Երկերը չի։ Լավ, լի ախր։ Բերտե, բերտե։ Չի մտածել։ Հա, բերտե, բերտե։ Ռիսի մի Հակոբյանը։ Չեմ հիշում, չեմ հիշում։ Հա։ Չեմ հիշում։ Ես միավոր։ Երկու միավոր։ Չեմ հիշում, անկեղծ ոչ մեկի երկրորդ։ Չես հիշում, իրավունք ունես դե մեծ մարդ չես։ Չեմ հիշում։ Առաջին ենթափուլում Դե Ասա փուլի կարողացել են վաստակեն 2 միավոր։ Դուք պիտի հեշտությամբ անցնեք, իրենց կանոնները չեք հավատա, բայց ձեզ համար էլ է նույնը։ 60 վայրկյան դուք ունեք այս փուլում, ժամանակը գնա։ Mistakes in for Հաջորդը։ Քո ժամանակ երկեր։ Ո՞ չեմ հիշում, հաջորդը։ Հաջորդը։ Մեկապիսը թույնա, թույնա, թույնա։ Դե արի, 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 փարի, փարի, փարի։ Այո, գնա։ Մպետրին ճիշտ էր, բայց ո՞վ ասել։ Արամ Մպետրի ճիշտը հաշվում եմ։ Ախ լուսի, լուսի։ Օ լուսի, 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 լուսի։ Քեզ չեմ հիշում, ո՞վ չեմ հիշում երկող անունը։ Հեշտեր բայց, հեշտեր։ Ահա, միկրոֆոնը մի բան։ Սիրո կամի, սիրո կամի, սկոնասեր սինատրի։ Չգիտեմ։ Դե դու կամի, չի փայլում աչքերը։ Լիլիթը։ Այո։ Տեսա։ Դարալ։ Սոյ բակա։ Շտո վիպիցա թայո զնավա։ Այո։ Այո։ Օվա։ Էդել հոր ռուսերենն է, կոզած ռուսերենն է, Անաստասիա։ Բաթայա, շատ բաթայա։ Շատ բաթայա Կիրկորը։ Շատ բաթայա Կիրկորը։ Շատ բաթայա։ Ընդհանրապես այդպես հուշել չի կարելի, բայց ես հաշվում եմ, դուք ունեք 3 միավոր։ Հիմա դուք շանս ունեք վերականգնելու արդարությունը։ Ահա։ 60 վայրկյանը պահպանվում է, ժամանակը գնացք։ Georgia, sweet Georgia. You are. Ռեյչել։ Ճիշտ է, ճիշտ է, ապրես։ Չես կարա ցուստաս մատով։ Երկի։ Երկիր թե կարող ես։ Երկիր թե կարող ես։ Ամոթ քեզ։ Երկիտակ բանում էի։ Ասա, հայ։
Ինձ ասում են նախշուն բաջի, մի քանի հատ նախշուն բաջի, մի քանի հատ նախշուն բաջի։ Արսեն Գրիգորյան։ Ոչ, 4 հոգով են հաջորդը։ Սաղել բաջի, Արցախի ձայնը։ Գնա, գնա, կյանքը քով այլի, գնա, գնա, ինձ նման ապրես։ Ճիշտ է։ Տեսնովա 3 սենտեմբրյա, նա ֆոտո յա ապրես, դալա։ Ճիշտ է, դու գուշակում ես շատ լավ։ Անանանո, հայերեն։ Էլվինա Մակարեն։ Ոչ, տղայա։ Նա, կեցուշիտա։ Ձայմուս միտար, կարսուշիտա։ Այո։ Սարկիս։ Էստանն է գրող։ Մանդյան։ Արոխանյանը։ Էմպիրեյ։ Ճիշտ է, հաշվում եմ Էմպիրեյը, 4 միավոր դուք ունեք, 4 միավոր ունեք։ Գևորգ Մարտիրոսյանը չեմ հաշվե։ Խի՞։ Որտե՞վ սենց էի անում։ Չէ, իրանում։ Չէ, ասեմ, ինչի՞ ձեմ հասկացել։ Դե պատմի էլի մի քիչ։ Գևոր, մեր Գևի աչքերը սկսեցին փայլել, եւ դրանից ես հասկացա, որ իր անունն է։ Դե եթե տենց է եղել, առավելևս չեմ հաշվի։ Չի, բայց Մարտը չէր հասցրել բացել։ Դե լավ հաշվում եմ։ Ես շատ հույսով եմ, որ Անաստասիա Բրուխցին ավելի լավ հուշում է, քան հուշակում։ Այո, 60 վայրկյանը պահպանվում է, ժամանակը գնաց։ Թե աղջիկ լինեի, դա լա լայ նա նայ դամ, դայ դա դայ դա նամ դայ դա, այո։ Ապրես։ Բոբ Մարլի, Բոբ Մարլի, լուսը չեմ իշի իմա։ Բոբ Մարլի։ Դու երկի երկը։ Արտի Գաբրիելյան, Արտի։ Էլի ասա։ Չգիտեմ, չգիտեմ։ Զենով մի ասա, երկի։ Маленькая страна. Маленькая страна. Королёва. Молодчина. Э, молодчина ялла. Հարցիկի մասին երկ ու նոր հարցիկի մասին։ Չէ, դες չես կարող, երկով պիտի հուշես։ Ասա հաջորդը։ Հաջորդը լավ։ Տեսար ինչ ճիշտ է։ Apricot stone give in my head. Եվարիվաս։ Ճիշտ է։ Я ночной хулиган, я есть лаган. Правильно. А я девушка армянка. Настя, Анастасия Брухтин. Чигитам, чигитам, чигитам. Мы вдвоем, вокруг солнца на земле, день за днем. Եվ այսպես ես ամփոփում եմ դե ասա փուլը 7 միավոր ունեն Լիլիթը եւ Սերգեյը եւ 8 միավոր ունեն Գևորգը եւ Նաստյան։ Գրեթե հավասար խաղ է, բայց ամեն ինչ արջևում է մասնավորապես Ջուլիա Ռոբերտս փուլը։ Ջուլիա Ռոբերտս այս փուլում թիմի մեկ մասնակից կլինի ականջակալներով եւ երկելը խանգարող հատուկ հարմարանքով։ Նա պետք է փորձի կատարել ականջակալներում միացրած երկերը այնպես, որ դիմացի մասնակիցը կռահի այն։ Յուրաքանչյուր ճիշտ մշակված երկի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունի 90 վայրկյան ժամանակ։ Սկսում ենք Ջուլիա Ռոբերտս փուլը Գևորգի եւ Անաստասիա Բրուխցի հետ։ Պատրաստ եք։ Քեզ ինչ կա պատրաստելնելու խեղճ տղուն հենց այ։ Ժամանակը այս անգամ 90 վայրկյան է, որ տրամադրվում է այս փուլի համար, գնացինք։ Երկնային ուտես։ Բայց դա իսպանացի երկի չա, շատ էլ լույս Միգելն այ երկը։ Ես չգիտեմ, Հայկոն կարող է փորձած։ Ճիշտ է, Հայկոն, ես հաշվում եմ, կարող է փորձած լինի, չեմ լսել յան։ Ցիցաղալու երկա։ Ցիցաղալու երկա։ Ցիցաղա։ Ահա հայոց է սրանը, սերգակը կարալես։ Միսը, միսը, միսը։ Անհարմարը, անհարմարը։ Չի գուկ կրահելու։ Իրարա ես ես ես։ Красиво, правильно, Миладзе. Only be the friends. Շատ լավ է երգը, դու պիտի գուշակես։ Together. You can stay under my umbrella. Մի 10 վայրկյան մնաց։ Շիրասը, թեթեստեր, Ռազմիկամյան։ Ռազմիկամյան, ճիշտ է։ Իվետա Մուկուչյան։ Անահերսի։ Ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։
Julia Roberts Pool-ը սկսում ենք ձեզ հետ։ Լիլիթ, պատրաստ ես։ Այո։ Սերգեյ ջան, Սերգեյ պատրաստ է, կարևորը մենք պատրաստ լինենք այս տեսարանին։ Դե ինչ, 90 վայրկյան դուք ունեք, ժամանակը գնաց։ Գերելուայ։ Յանաուցի յասիացա։ Դե ասա ուրիշը իջալուայ։ Դե ուրիշը ռոկոխովաշա։ Յանաուցի դիլալիտալ։ Յանաուցի յասիացա։ Արբակայտե։ Այո, Քրիստինա Արբակայտե, հաշվում եմ ճիշտ պատասխան։ Աղջիկ, աղջիկ, շոյակներս կա։ Հաջորդը, հաջորդը, հաջորդը։ Հայ, մեկանի, օքի։ Когда крутишь и гуди, ты гуди, гуди, гуди. Когда крутишь и гуди. Не парень, Жаки. Я хочу, ты тебе нравится. Я чёрт. Ամփոփում եմ նախորդ երկու փուլերը։ 9 միավոր ունեն Լիլիթը եւ Սերգեյը, 13 միավոր ունեն Անաստասիան եւ Գևորգը։ Իսկ արջևում մեր սիրած փուլերից մեկն է, որը կոչվում է Ռիգրե թե Ռակողես։ Ռիգրե թե Ռակողես։ Ռիգրե թե Ռակողես։ Այս փուլում թիմի մասնակիցներից մեկը պետք է փորձի կատարել երկի քարտերի վրա գրված հատվածները, որոնց բառերը կլինեն թարս, վերջից սկիզբ գրված, իսկ մյուս մասնակիցը պետք է կռահի այն։ Ամեն ճիշտ գուշակած հատվածի դիմաց թիմին կտրվի 1 միավոր։ Այս փուլի համար թիմերից յուրաքանչյուրն ունեն 90 վայրկյան ժամանակ եւ 8 երկ կռահելու հնարավորություն։ Ռիգրե թե Ռակողես այս փուլում թարս գրված երկերը դիմացինը կկարդա, եթե կռահեց կարա երկի, ես թույլ եմ տալիս, եւ մյուսը պիտի գուշակի, թե դա որ երկն էր։ Եթե ճիշտ երկես, նույնիսկ անունը չասես երկչի, ես կհաշվեմ։ Սկսում ենք ձեզանից։ Խնդրեմ, առաջին երկը։ Կարդա, կարդա, մի անգամ ծարագարակ։ Մի կիրքոպ կավան, մի կիրքոպ կավան, Սենահակը նավակ, քոյդրա այո նավակ, բայց որ նավակը, մի կիրքոպ կավան, արանքում չես կարա խոսել, մի կիրքոպ կավան, իմ այո, իմ փոքրիկ նավակ, ապրես, իմ փոքրիկ նավակ, ճիշտ է, դուր դա ինձ, դե համարյա ինձ տվեցիր, ալաբ, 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 Բալա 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 Ճիշտ է, ուժեղ այս աղջիկը թարս երկել։ Այո։ Հե։ Թարս է այս աղջիկը։ Շադի։ Ացինալա բալա։ Ացինալա բալա։ Այո, բալանից է։ Ահա։ Նաևրե։ Նաևրե։ Ուլանգ մե։ Նաևրե, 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 նաևրե ես։ Լավն են ես թարսը։ Մուշրաշ կնե արեք ծո։ Ես մտածել եմ ձել այդ ակտիվ։ Շարժում ենք ոտքերը։ Շարժում ենք ոտքերը, լավն եք։ Արդեն հասել եք։ Ել, ել է, ել, ենոս։ Սոն լելելելե, սոն լելելե, սոն լելելե։ Այկ ոկ վիլեյակ։ Գնա, գնա, կանդնեմ կարդմ։ Ես սապահարում եմ երկու ձերքով, պարձվում է, դու սուպեր հնարավորություններ ես ունեցի ամբոշկյանքը, դու ակի չի եղեն ես հիմար մեկը գա թարզ երկեր կարտա, դու գուշակ ես, ոչ մտեր պետ չի եկեք ես սա, բայց դու վենոմենալ կարողացար սա, հաղթարես 7 միավոր 7-ից, վաստակում են Լիլիթը և Սերգեյը, բրավո։
Տեսնենք թե այս խաղը ոնց կխաղան, արդեն Գևորգը եւ Նաստյան, խնդրեմ համեցեք։ Ահա եւ ձեզ տալիս եմ, ով ահուշողը։ Որոշել եք, որոշել եք։ Արան։ Ой-ой-ой. Գնաց։ Ой. Իլե վալ ավալ, իլե վալ ավալ, ավալ, ավալ։ Էլի լավ, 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 լավ։ Այստա։ Էջ, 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 զեք մեջ, մուտավա, լե, զեք մեջ, լե, լե, ղետ, չէ, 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 քեզ, զենուչ մի, մուտ, մուտրց, ասել ես, է, ասել ես, չէ, չէ, քեզ, ոնց է, են մյուս բարով, քեզ հավատում եմ, ճիշտ ես ասում, քեզ չեմ հավատա, ճիշտ է, այո, այո, իսկի ես չեմ ջոգում, ինչ եմ կարծում, Ամափախ Ենաջ ամափախ ոմա ոտո Հեյ ջան Ղարաբաղ Խափամա Մոտիկ ես Հեյ ջան Ղարաբաղը հաշվում է Այո այո ապրես Իրանքի վատ ու չեն Յով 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 նամա Բույ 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 աման Ճիշտ է բույ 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 աման երկներ Ոլե սահամա Ոլե սահամա խավլացի Ոլե Ոլե Սետիկ մի ամիջ ամի նի չնի Խառնում ես ես ասա այմանա լավ է դու մեծ նա գահատ Սետիկ ամիջ չնի եկու եկու Եզուկ Եզուկ նա գահատապա ուտի վասալա պապալա վասալա Չորս միավոր Սետիկ ամիջ չնի Եզուկ ուզեի Ինչ հիմա գիտես։ Գիտես հիմա ինչ կուզեի։ Հետա։ Գիտես հիմա ինչ կուզեի։ Չորս միավոր վաստակեցին Գևորենք, յոթ միավոր վաստակեցին Սերգեյենք և կրճատեցին հաշվի տարբերությունը դարձնելով 16-17 օգուտ Գևորգի և Նաստյայի, բայց բան չմնաց, մի միավորի տարբերությունը շատ չի, իսկ արջևում մեզ մոտ ամենա երաժշտական թաց փուլն է, որը կոչվում է երաժշտական ջրցան։ Երաժշտական ջրցան։ Այս փուլում ամեն թիմից մեկական մասնակից հերթականությամբ կկատարի որևէ երգ էկրանին տեսնելով երգի բառերը, որոնք տեղ-տեղ բաց են թողնված։ Նա պետք է փորձի շարունակել երգել վերհիշելով բաց թողնված բառերը։ Եթե մասնակիցը որևէ կերպ կընդհատի կատարումը, նա կստանա երաժշտական սառը ցնցուկ։ Յուրաքանչյուր սխալվելու և երաժշտական ցնցուկ ստանալու դեպքում թիմի ընդհանուր միավորները կպակասեն մեկով։ Ահա և Սերգեյ այստեղ կանգնած է լարված, ես զգում եմ նա դողում է հոգու խորքում և ահա այստեղ մեր ցնցու խոսափողը չի ներում ոչ մեկի, նույնիսկ խուսափելու դեպքում հետ է կարելի ջրվելու է Սերգեյ ջան, դրա համար քեզ մաղթում եմ հաջողություն, բայց հաջողությունը ինձ համար, որ դու շատ ջրվես, ես սիրում եմ, երբ որ մարդիկ ջրվում են այս փուլում, ծափահարություններ ինձ, Սերգեյին էլ հույս։ Այ Сергей Джан. Ночь безумною была, тихий как поток. Мне навстречу ты плыла, как окружение звезд. Ой, ты юной была и с ума мне сердце свела. Стюардесса по имени Жанна, обожаема ты и желанна. Ангел мой неземной, ты повсюду со мной, стюардесса по имени Жанна. Ангел мой неземной, ты повсюду со мной, стюардесса по имени Жанна. Ты мой новый, ты пятый океан, ты получил обеих. Пусть безграничный наш роман, уже целый век. Длится целый век, пусть нас минут. Зло и обманы нежданных перед ураган. Стюардесса по имени Жанна, обожаема ты и желанна.
ангел мой неземной, ты повсюду со мной. Стюардесса по имени Жанна, ангел мой неземной, ты повсюду со мной. Стюардесса по имени Жанна. Ай, се карать, бачата, ай! От забот меня зовет, отвечать прочь. Нескончаемый полет, стюардесса ночь. Я лечу, и небо поет, и все выше. Самолет, стюардесса по имени Жанна, обожаема ты и желанна. Ангел мой неземной, ты повсюду со мной. Стюардесса по имени Жанна, ангел мой неземной, ты повсюду со мной. Стюардесса по имени Жанна, ангел мой неземной, ты повсюду со мной. Стюардесса по имени Жанна. Минус 4 միավոր կարողացավ Սերգեյը նվիրաբերել իր թիմին Стюардесса Ժաննայի եւ Պրիսնյակովի այս հրաշք կատարման շնորհիվ. Իսկ մենք շարժում ենք առաջ. Գևոր ջան, պատրաստ ես? Ջրվելու ես թե չէ? Ջրվի էլի, խնդրում եմ, ջրվի էլի, միա ծապ տվեք, թող ջրվի, ծապ տվեք, թող ջրվի! Գևոր, Գևոր! Այո, ես ամենադժվար երգն եկես, բայց դե երեք հատ բառը, որը կարաս ուտի գուշակը. Կազմել եմ տուն ու ընտանի, ունեմ քո պես անուշվալի. Ասուս խնդրում եմ լոք մի բան, լինեմ քո կետ աման. Գիտեմ ունես դու մաքուրսի, աման ասում է դու լսի, նա չի կարող բաց խրատա, մենք ես սիրում ենք հավատա. Նա չի կարող վածխրատա, մենք ես սիրում ենք հավատա, գնասինք, թե իմանաս, ոնց ենք ես սիրում, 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 դու մեր կյանքի պայծառ կարում. Աշխարի բոլոր մարդ բալիկներին առողջություն եմ ցանկանում։ Ապրես, գիտի էինք, ասի գիտիք։ Խոնար եղիր մեծերի դեմ, այստեղ, այստեղ եղիր անհոգ եղիր, եղիր մի հատ էլ այդպես եղիր համար։ Թող որ սիրենք ես աղբորպես, միշտ աշիր սպիտակ ու սև, ճանաչիր ասել եմ, չմորանաս, չմորանաս, նայել վեր է, սիրում ենք ես դու մեր արել, դու մեր ծարի կանաշտեր է, մի շանաչիր սպիտակ ու սև, չմորանաս, նայել վեր է, սիրում ենք ես դու մեր արել, դու մեր ծարի կանաշտեր է. Գջերի, գջերի մի արա։ Իմանաս, ոնց եմ քեզ սիրում, արա ոնց եմ քեզ սիրում, ոնց եմ քեզ սիրում։ Շատ ջրվեցիր, բայց ես -4 եմ անում, որովհետև լավ երգեց, ասեք, որ լավ երգեց։
Երաժշտական լոգանքը շարունակվում է Armenia TV եթերում այս անգամ Լիլիթ Կարապետյանի հետ։ Երբ որ ես փոքր էի, չէի կարող երազել, որ այսօրը կգա։ Գիտես, խնդրում եմ, էլի, խնդրում եմ։ Ծափահարություններ։ Դաշտյա ուպա, նա դվայ լադոնի հետը ձեն։ Դի մինյա պավսյուդ ուշտալ, ի բրածել զա մնոյու սլովնա ձեն։ Պրյաչիշ տը գլազա, սլովնա, ռոբը սունա վեր։ Будь же посмелей со мной, послушай все в твоих руках, все в твоих руках, все в твоих руках. Ты знаешь все в твоих руках, все в твоих руках, даже я. Але, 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 бьёпе. Вечер за окном плывет. Я закрыла двери, ты со мной. И откуда червели цемя? Тает между нами лед, но еще не верю, что ты мой. Губы и глаза ближе, и стуча сердца, слышишь, сделай первый шаг. Посмелей сейчас, послушай все в твоих руках, все в твоих руках, все в твоих руках. Ты знаешь все в твоих руках, все в твоих руках, даже я. Послушай все. Все в твоих руках. Իսկապես ամեն ինչ քո ձեռքերում էր եւ դու կարողացար 4 դու զգալ իմ երազանքը քշրելով։ Ծափահարում ենք Լիլիթ Կարապետյանին եւ շարժվում առաջ արդեն Անաստասիա Բրուխտի հետ։ А мы продолжим нашу программу о երաժշտական ժորցան։ Вы готовы, Анастасия? Конечно, нет. Нет? Тогда начинаем. Под ваши бурные аплодисменты, Анастасия Брукти! Много людей хороших на земле так много, друзей достойных и даже много, и рядом с ними быть всегда я рад. Только душе моей, конечно, всех дороже. На маму оба сильно мы похожи. И это он родной, любимый брат. Лучший из лучших под солнцем и тучей мой брат. За тобой полечу, за тобой побегу через сбор. Лучший из лучших, нет тебя круче мой брат. Один плюс один не превращается в ноль. Знаю, что ты в разлуке, как и я, скучаешь. Мы с детства вместе обо всем мечтали и верили, что нет для нас преград. Преград, она сказала, преград. Тают минуты жизни, как снежинки тают. И наша сила в том, что мы слагаем.
В любых моментах всегда брат плюс брат. Лучший из лучших под солнцем и тучей мой брат. За тобой полечу, за тобой побегу через бок. Лучший из лучших и нет себя круче мой брат. Один плюс один не превращается в ноль. Анастасия Брухти, под ваши бурные аплодисменты. Мой брат. Минус мек миаволь. Բայց լավ երկես, լավ երկես! Եվ ուրեմն երաժշտական ջրցանի ժամանակ 4 միավոր կորցրեցին Լիլիթը եւ Սերգեյը եւ 5 միավոր կորցրեցին Գևորգը եւ Նաստյան, այսպիսով 12 հավասար միավորներ։ Այս դեպքում, որը որ շատ հազվադեպ է լինում մեր հաղորդման ընթացքում, ես որպես ԿՄՀ հաղորդավար եւ գերագույն նախագահ ես ամեն ինչի, որ ես եմ, սա իմ ձեռնն է, կոմենտները մտեք, ինչ ուզում անում այս տղեն, յախ, բան, բայց ես մնում եմ հաղորդավարը։ Այսպիսով ես որոշում եմ մեկական մասնակից ամեն TV-ից, թե ով է դուրս գալիս սուպեր եզրափակիչ եւ ուրեմն դրր Սերգեյ ջան դրր արա էլի։ Ուրեմն Գևորգը եւ Լիլիթը դուրս է գալիս սուպեր եզրափակիչ։ Սուպեր խաղ։ Այս փուլի կանոնները շատ պարզ են, չդադարել երգել, ինչ էլ քեզ հետ պատահի։ Խաղում են երկու մասնակիցներն էլ հերթականությամբ, փորձելով առանց դադարի կատարել երգի իրենց հատվածը։ Եթե նրանցից յուրաքանչյուրին հաջողվում է հաղթահարել իրեն բաժին հասած մասը, նրան տրվում է 10 միավոր։ Այսինքն, այս փորձության ավարտին թիմը կարող է վաստակել 20 միավոր։ Սուպեր եզրափակիչ երգիր թե կարող ես նախագծում Անաստասիան եւ Սերգեյս ես մի տեսակ մոտեցան, բա անարդար էր, ինչի իրանց, այնպես ավելի շատ էր սիրում, էլ չեն հասկանում, որ շատ սիրողին չես ենթարկի այս կտանքներին։ Դե ինչ, մեր սուպեր աճպարարը, միջագետքի Մեսոպոտամիայի ամենաուժեղ աճպարարը, նահապետ այստեղ է իր զենքով, դրա համար չեմ կարում շատ բան ասեմ, զզլարված եմ մի տեսակ։ Ինչ էլ անեք, ինչ էլ որ չլինի ձեզ հետ, ամենակարևորը չեք դադարում երգել, դա է միակ կանոնը, սուպեր եզրափակչի ծափարությունները ձերն են, երգը միացավ։ Լիլի ջան, չդարվես, չդարվես։ Ահա մոտիկ, մոտիկ եմ ես, ծովորած եմ, սիրում եմ քեզ, մնակող քիչ մի քիչ ես, երգի, երգի, Camise se mucho mano me sigue inchiti mano con esa saca matam se fori mano pas cam cam camino marie caruanza se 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 lo estoy todo era ta mundo titano me nací vai señor por pues manes y et verada se Շինով կոպտկերան ես կարոտում ու սպասում եմ քեզ որտեղ գալու ես ու ասես սիրում եմ քեզ քանի կամ սեր պիտի ասեմ սիրոս համար երկել յուս եմ ամուր գրկեմ ու միշտ ապեր սիրում եմ Hey! Come on now!
տանջանքներից հետո դուք արժանի եք մեր հովանավորի կողմից, Goodies Burger House-ի կողմից այս նվեր քարտերին, խնդրում եմ գնացեք, համտեսեք, վայելեք, իսկապես տանջեցիր մերոնց, ընդհատումներ եղան երկի մեջ, բայց այնքան լավ դիմադրեցիք, որ 10 էի ուզում տալ, 20 միավոր եմ ձեզ տալիս, ուրա, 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 իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ, որպեսզի կրկին ասենք երկիր Yeah.